Pan Սարուկյան ի՞նչ տրամադրության մեջ։ Շատ լավ, շատ բարձր, Սարուկյան ի՞նչ ա եղել, որ տրամադրությունը լավ չի դնում ասել։ Քանի մամուլուն կալանավորելու հետ կապված լուրեր են տարածվում, դուք նման կարծիք ունեք, որ հնարավոր այդ փոփոխությունը։ Ժողովրդյան, եթե մարդը խոսում է իր երկրի համար, իր ժողովրդի համար, իր վիճակի համար, այսօր սոցիալական, տնտեսական, քաղաքական վիճակը այնպիսի ծանր է, որ տենց երբեք չի եղել։ Ես ասել եմ հունիսի 5-ին, որ այս վիճակից հարկավոր է դուրս գալ, իրոք ժողովրդի վիճակը շատ ծանր է, սոցիալական, տնտեսական, քաղաքական։ Դուք տեսնում եք, այսօր ամբողջ աշխարհում մի պետություն չկա, որ գոնե աջակից լինի Հայաստանին։ Ես ասեմ, որ ուղեն, կարկավոր են, թե չէ ավելի վատ է լինելու։ Հունիսից մինչև հիմա նայելով ավելի վատ ու ավելի լավ չի կարող լինել այս սկզբունքով, այս մոտեցմամբ այդ հիմնական կառավարության կազմը, որովհետև ասել եմ, ասում եմ, մարդիկ անփորձեն, փորձ ունեն, չեն տիրապետե ոլորտը, այսօր պատմաբանին չեն կարա տանեն տնտեսության ղեկավարներին։ Հիմնական խնդիրը սա է եղել։ Ես նորից եմ ասում, ինչ որ ասել եմ, իմ ասածին տերն եմ, ամեն ժամանակը ցույց կտա, եթե այսօր Ծառուկյանին ձերբակալելով ժողովրդի վիճակը կլավանա, սոցիալական տեսական տնտեսական վիճակը կլավանա, աշխատավարձ կբարձանա, ասենք թե հարկային պարտավորությունները կպակասի, չգիտեմ, իր ժողովրդի տոկոսները կիշտնի, ուսման վարձը կպակասի, հարց չկա, եթե ներդրումները շատ կլինեն։ Ես ինչ որ ասել եմ, իմ սկզբունքին եմ ավելի համոզված, դեռ քիչ եմ ասել։ Ձեր պաշտպանները հայտարարություն էին տարածել, նշել էին, որ կարծես որոշակի պաշտոնյաներ ուղղորդել են դատարանին։ Դուք կարծում եք իշխանությունները փորձում են։ Ուրեմն ամեն ինչ ցույց կտա, դատական պրոցեսը ցույց կտա, քանի Oh!